Նոր Նորքի ջուղայի 5 շենքում 60 բնակարան է վերաբնակեցված. 2008 թվականից այստեղ ապրողները օրինական գրանցում չունեն, արդեն երկրորդ օրն է, նաև լույս չունեն։ Սեփականության իրավունքի բացակայության պատճառով Հայաստանի էլեկտրական ցանցերի ղեկավարության որոշմամբ մասնավոր ՍՊԸ-ն դադարեցրել է այս շենքի էլեկտրամատակարարումը։ Հասկանում ենք, անօրինական է, բայց պետք է օգտվենք, չէ՞, լույսից։ 26 հատ երեխա կա եւ նորածիններ, հաշմանդամներ, դա չի կարելի ուղղակի մարդկանց այս վիճակում էլի հայտնվեն, որոնք հիմա բոլորի լույսերը, այսինքն ահաբեկչության տակ ենք, էլեկտրոցանցը մեզ ահաբեկում է շենքին, որ մենք հայտնվելու ենք այն վիճակում, որ չենք ունենալու լույս։ Բնակիչների խոսքով տարիներ առաջ այլ ցանցեր դիմելուց հետո թույլատրել են ժամանակավոր օգտվել հոսանքից, վկամ փաստաթղթերն են, ըստ որոնց տեղադրվել են էլեկտրաէներգիայի բաշխիչ պահարաններ, սակայն բնակիչները զարմացել են, երբ այլ ցանցերը իրիսկ տրամադրած փաստաթղթերը անօրինական է ճանաչել։ Ամեն մի բնակիչ ինչ որ մի այլընտրանքով ինչ որ լույս որևիցե միտեղից իր պարանով բերել, դա նույնիսկ կյանքին է վտանգ սպառնում, դա չի կարելի, որտեղ այս բոլորը միանում են լվացքի պարաններին, քամու ժամանակ կարող է մեծ աղետ ներկայացնել իրանից։ Տաթևը երկու փոքրիկ ունի, ընտանիքում ազգականի եւս երկու երեխա է մեծանում։ Իմ երեխաներին խնամք է պետք, այդ երեխաներին չի լինի առանց լույս, առանց ջուր։ Իրանք միշտ վճարել են չեկերով, ինչքան որ եղել է վճարել են, կարող են չեկերներ ցույց տալ, որ մարդիկ վճարել են գումարը։ Ուղղակի խնդրում ենք, որ մեզ լույս հատկացնեն, մենք էլ ենք մարդ, ասենք ոչ մեկ չի կարող առանց լույսի ապրել։ Հայաստանի էլեկտրական ցանցերից պատասխանեցին, որ ջուղայի 5 հասցեում բաժանորդ չունեն եւ էլեկտրաէներգիա չեն մատակարարում։ Ամեն մի բնակարանի տեր պետք է իրավունք հաստատող, տարածքի նկատմամբ իրավունք հաստատող փաստաթուղթ ներկայացնի, որը կարող է լինել եւ սեփականության եւ արտակարության։ Պետք է դիմեն քաղաքապետարան, քաղաքապետարանը համապատասխան հատկացում անի եւ հատկացման հիման վրա արդեն կադաստրով գրանցումից հետո կդիմեն եւ միանգամից արագ գործող կարգի համաձայն համապատասխան ձևակերպում կթրվի։ Էլ ցանցերի աշխատակցի խոսքով, եթե հնարավոր չէ տարածքի հանդեպ իրավունք ձեռք բերել, պետք է դիմել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, որպեսզի բնակիչների նկատմամբ առանձին որոշում կայացվի։ Լուիզա Սուքիասյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։